Սիրելիներ, երբ որ հասնի Երման ջերմաստիճանի, պետք է հանենք կրակի վրայից, ջուրը դատարկենք, նորից լցնենք ջուրը, որպեսզի արդեն հիմնական եփվի։ Դա անում ենք այն նպատակով, որ բոլոր այն ոչ օգտակար հատկությունները, որ ունի լոբին, կարմիր լոբին, իր շատ օգտակար հատկությունների կողքին, այդ ամենից զերբազատվենք, զուտ այդ նպատակով։ Սիրելիներս, ահա եւ վերջնական տեսքը մեր ապուրի։ Շատ-շատ իրոք շատ համեղ է ստացվել։ Փորձեք, պատրաստեք, ձեր կարծիքը անպայման գրեք, ինձ շատ հետաքրքիր է։ Վերջում ավելացրեցի համեմ, պարտադիր համեմ, եւ այստեղ նկատում եք ապուրի մեջ ընկույզի հատիկները։ Շատ անզուգական, շատ նուրբ համ ունի ընկույզը կարմիր լոբիի հետ, չգիտեմ, ինձ շատ է դուր գալիս այս ապուրի մեջ ընկույզի արկայությունը։ Դե ինչ, այսօրվա համար այսքանն էի պատրաստել, հուսով եմ ձեզ դուր կգա, պատրաստեք և ձեր կարծիքը հայտնեք ինձ։ Շնորհակալություն, միջնոր հանդիպում։